Բարև ձեզ։ Բարև Մարի ջան, նստի։ Մենք Երևանից 4-5 հոգով ենք եկել։ Հա։ Եկել ենք ձեզ այցելել ենք։ Եկել ենք շադրության եմ արժանացել։ Այո։ Ճնշումը որ չբարձրանա, լավ տրամադրությունն է օգնում։ Որտեղ եք աշխատել դուք։ Նույն գործանում։ Ահա, նույնտեղ եք։ Նույն գործանում։ 57 տարվա աշխատանքան ստաժ ունեմ։ Բադուք մենակ տանով ո՞նց եք մնում։ Մնում եմ, այսպես նստած։ Ինչ լավ։ Այս կերտային Հայաստանի նարդվանները եկել էի։ Ես այսօր եկել եմ որպես կամավոր։ Կամավորները շատ են ձեզ այցելում։ Ինչ են անում։ Խանութի, սեկտետերի գնալ է, եղել է, օրից կավորում է, հաց առնել է, իդան մեջ ինչ-որ գործ կա, ինչ-որ հարտուկ է կամ ինչ-որ բան անել է, այսենք անում են։ Եթե ինչ-որ բանի անհրաժեշտություն ունենում եք, արձագանքում եք, իրանք գալիս են շատ լավ։ Կոնկրետ օրեր ունեն, գալու գալիս են։ Լավ մնացեք։ Աստված բոլորիս հետ, ձեզ առողջություն, շատ ուրախ։ Տեսցում ձեզ։ Ինչ հանդիպում։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ես ի՞նչ նկարները, կարամ ես էլ նայեմ։ Դպրոցական աշակերտներից հետ նկարներն են։ Ինչ եք դասավանդել դուք։ Ես տարագան թասարաններից եմ։ Տարեվերջի ժամանակ որ կնկարվինք աշակերտների հետ էլ։ Որ թիվն է։ Որ թիվը։ Հա։ Ինքան կարող արդեն 40 տարի աշխատել եմ թվերն էլ արդեն չեմ հիշել էլի։ Ձեզ այցելում են թե ոչ։ Հա, հիմի արդեն շատ իր երեխա ունեին, բայց ով որ էստեղ է մոդիկ է, գալիս է։ Հա։ Տանն եք հիմնականում լինում։ Տանն եմ, ոտքս չեմ կարողանում քայլել, այս մի ոտքս վիրահատված է, ազդրոս կրս կոտրվել էր, վիրահատված է, շատ ուժեղ ցավեր ունեմ, հազիվ քայլում եմ, տան մեջն եմ քայլում։ Ձեզ այցելում են, չէ, հաճախ Կարմիր Խաչի մասնագետները գալիս են, կամավորները։ Հա, միշտ գալիս են բանը, տնտեսուհին, կամավորը, միշտ, ես շատ-շատ շնորհակալ եմ, շատ։ Ինչ են պատրաստում ձեր համար։ Ինչ որ ուզեմ ես, ինչ որ պետք է կենեն։ Ես որպես կամավոր եկել եմ այստեղ, որպեսի նաև փոքրիկ մեսիջ անեմ այն մարդկանց, ովքեր որ կունենան ցանկություն աջակցեն Կարմիր Խաչի այս նախաձեռնությանը։ Դա միայն դրամականը չի, խոսելը, հետաքրքրվելը, ինչ որ բանով, չգիտեմ, մի դրական բան փոխանցելը, դա էլ մեծ նշանակություն ունի։ Իհարկե, գալիս են, զրուցում ենք, բան, այդ մեկ բանն էլ հերիք է, որ այդ ամբողջ օրը հագեցած կերն է, էլի ամեն ինչով։ Այո, հաջողություն ձեզ, տեսություն։ Մերսի շատ, ձեզ էլ։ Յուրաքանչյուր մարդ կարող է միանալ Կարմիր Խաչի այս նախաձեռնությանը և դառնալ կամավոր։ Ցանկության դեպքում ինչու ոչ, նաև անել նվիրատվություններ, և նվիրատվությունները դուք կարող եք անել redcross.am կայքում, այնտեղ շատ պարզ ամեն ինչ գրված է։ Բացի դրանից դուք կարող եք ուղղակի այցելել մարդկանց, օգնել նրանց ինչ-որ կենցաղային հարցերում, զրուցել, երգել, նվագել, նկարել նրանց համար, կարդալ նրանց հետ, այսինքն նրանց առօրյան ինչ-որ բանով լցնել։ Ես կարծում եմ, որ այստեղ ոչ մի բարդ բան չկա, այսօր մենք դա մեծ սիրով արեցինք Գյումրիում, ես կարծում եմ, սա կլինի շարունակական, հետևեք, որպեսզի տեսնեք, թե այս աշխատանքները ուր են գնում և ինչքան լավ պտուղներ են տալիս։